Հավես ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, սեղմեք զանգակ, այն անվճար է, գրեք ձեր ցանկությունները, կիսվեք ձեր ընկերների հետ։ Իմ տեղեկատվականը ներկայացնում է այլ ընտրանքային վերլուծական, որը չեք հանդիպի իրոք ոչ մի վերլուծականում, ինչու, քանի որ ես ոչ մի իշխանության և ոչ մի կուսակցության չեմ պատկանում, իմ կուսակցությունը, իմ պատկանելությունը Հայաստանն է։ Եվ ես չեմ ձգտում իշխանության, քանի որ այս երկրում սիստեմ պիտի փոխվի, ոչ թե իշխանության դեմքերը, այսինքն դեմքը փոխվելով սիստեմը չի փոխվում։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ Հայաստանից 3 վերլուծական, մտահոգիչ վերլուծականներ են 3-ն էլ, ավելի ճիշտ 4, մնացածը կներկայացնեմ այլ պատմական հետեկող դեպի նոր քաղաքականություն։ Նախ ասեմ ձեզ առաջինը, որ Ալինի ելույթը նայեցի, որը ասում է, որ Հայաստանի Հանրապետության համար պաշտոնապես եմ ասում, թող Բաքուն էլ իմանա, բոլորն էլ իմանան, Լեռնային Ղարաբաղ գոյություն չունի, մենք այն ճանաչել ենք Ադրբեջանի մասին։ Մենք ուզում ենք խաղաղություն, ինչ կին ուզում ալնի, ուրիշ հարց է Ադրբեջանի հետ, ինչ կփոխենք, ինչ չեմ կփոխի, կտանք կվերցնենք, ինչքան թե կտանք կտանք, այս փաստորեն այս մարդիկ հոգով ուղեղով տվողները, որերը կասեցի, սրանք Թուրքիի հետ համագործակցության արդյունքը միանշանակ սա այսպես է։ Ես այլևս ոչ մի պարզաբանում չեմ կարող տալ այս մարդկանց, որովհետև մարդ ասում է, այս Թուրքիան լավ է մանում տալիս է, ու ոչ մի ցասում չկա ընդհանուր։ Հաջորդ ուզում եմ առադառնալ Նիկոլ Փաշինյանի ոչխարային ելույթին, որը ճանաչում է Աբխազիան և Հարավային Օսեթիա Վրաստանի կազմում, որպես տարածքային ամբողջականություն։ Ուրեմն հիշեցնելու համար ասեմ ձեզ, ով չհիշում, Աբխազիայում վրացիները հայկական զորքերը Վրաստանից հավաքել են և հանել էին։ Աբխազիայում այն զորքերի դեմ, հայերի դեմ, որպես այդ հայերը սպանեն հայերին, Բաղրամյան ջոկատի դեմ։ Աբխազիայում վրացիները ամենաշատ ջարդը Ջաբայ Յոսելյանին, որ մտավ, մի կրակոցով երկու նապաստակ էր սպանում, համ սպանում էր աբխազներին, համ հայերին, վրացիներին։ Աբխազիայի համար հաղթական պատերազմը հիմնականում Սուխումի գրավումը արեց Բաղրամյան գումարտակը, որը ոչ մեկ չէր կարողանում անել այդ ժամանակ, աբխազական զորքեր, որ ասեմ, այդպեսին չկար։ Նույնինչ վերաբերվում է Հարավային Օսեթիան, նախ Հարավային Օսեթիան և Աբխազիան ճանաչել են Լեռնային Ղարաբաղի անկախությունը, սա մեկ կիսաճանաչված երկրներ են, քանի որ նա ճանաչել էր Ռուսաստանը և աշխարհի մոտ 5 երկրներ, այնպես որ Աբխազիայի Օսեթիայի ճանաչումը Վրաստանի անբաժանելի մաս, Նիկոլ Փաշինյանը նաև ատելով ատում է ամբողջ ժողովրդին, հատկապես Լեռնային Ղարաբաղին։ Այս մարդու աբիժնիկության աստիճանը չորոշված արդեն Հայաստանի հանդեպ, վաղը միսոր նույնը անելու է, ես ասել եմ դեռ վաղուց 2 տարի առաջ, Հայաստանում Երևանի հանդեպ, որով այսօր նորից այդ Ալենը ասում են, չի մեկը կավոր չի ուզում, Թուրքիի հետ ապրի, թող էլի դեմս, ու ես հաստատ համոզված եմ, որ Հայաստանի 100%-ը, 99-99%-ը ուլի նման ընդանելու են, ոնց որ հարուսները, ընդունելու են Թուրքին իրանց տունը աշխատող հայերին հանելու են թուրք բերեն և այլ։ Չկասկացեք, որտեղ բոլորը նստած են դեղի առևտրի, մարդու օրգանների առևտրի վրա, նրանք սրանք կգնան։ Հայաստանում բոլոր միլիոնատեր էր։ Եվ ուզում եմ ասել Նիկոլ Փաշինյանի ես ասացին հակառակ, որ ես որ ասում էի ժամանակին, եթե համալսարանը գոնե քոխելքով ավարտել կամ չավարտել զբաղվել ինքնագրագիտությամբ, կամ գնայր բանակ, որի ժամանակ Վազգենը ոնց է եղել, որ չի տեսել ու չես գնացել, սա նաև կասկած է խիստ Վազգեն Սարգսյանի վրա, ոնց Վանոն ու Լևոնը գլուխը լցին, թե Նիկոլին պետք է ազատել, որ Վազգեն իրա բարեկամներին էր բերում բանակ, դրա համար էլ գլուխը տկերավ ու նենց արեց, որ արցանիդ վրա էլ թուրքերը կեղտոտեն, համագործակցեց քեզ խփողների հետ, դարավ իրան շունը եկավ իշխանության։ Ասում է Օսեթիա գոյություն չունի։ Օսեթիայի զինված խումբը 36 հոգի կամավորականներ, եթե չեմ սխալվում, Աբիզովի գլխավորությամբ թաղված է Հայաստանում։ Մասնակցեցին Արցախի պատերազմի ամենաթեժ մասում ու զոհվեցին տղեկը Օսեթները Արցախի համար։ Օսեթները զոհվեցին և միակ կիսաճանաչված պետությունը, որը ճանաչել է հայոց եղեռնը։ Այսինքն այս մարդը կոնկրետ գնում է հայ ազգի թե անցյալի, թե ներկայի, թե ապագայի դեմ։ Այդքան լավն էր, ճանաչեր Մոլդովայի անբաժան, եթե ուզում էիր իբր քո կարճ խելքով, իբր թե ցույց ես տալիս ռուսին ես բանանում, ցավացնում, ճանաչեր Պրիդնեստրովյեն
բանի Մոլդովայի ամբաժանելի մաս, քանի որ Պրիդնեստրովիային ոչ մեկ չի ճանաչա, ինքը Արցախը ճանաչել են, բայց դու ռուսին ցավացնելու համար Պրիդնեստրովիան ասի, ոչ թե Աբխազիան ու Աջերիան։ Ի տարբերություն Աբխազիայի ու ներողություն Օսեթիան, ի տարբերություն Աբխազիայի եւ Օսեթիայի, Պրիդնեստրովիան արեստական ռուսացին պետություն է, որի բնակչության մեծ մասը ուկրաինացի են, հետո մոլդովացի, այնպես արեցին, վտարեցին, թողեցին ուկրաինացուն էլ հիմա թողել են ռուս, ռուս հանցագործներին ու գնչուներին։ Սա էլ այսպես ասեմ, ով չգիտի իմանա, արեստական ստեղծված պետությունը, Անդր Դրնեստրի ափից, այսպես բարակ գծով գործարանները վերցրած իրանց են։ Իսկ դա Աբխազները, թե Օսետները ավելի հինասի են, քան մնացած ազգերը, հատկապես քան վրացիները, ու ապրել են այդտեղ տարիներով։ Ու հայերի հետ անելիք ունեն, ու Օսետիայում հայերի հանդեպ շատ լավ են վերաբերվում, չնայած շատ քիչ է ապրում, մոտավորապես հիմա 1500-2000 ու դեռ գործ չկա, իսկ Աբխազիայի բնակչության գիտեք, որ 60% հայ է։ Այդ Նիկոլ Փաշինյանը իմանալով է թուրքերի իրավանքը։ Աբխազիայի բնակչության 80,000-ը աբխազեն, 120,000-ը հայ, 150,000-ը թե ինչ կան ռուսը, կամ 100,000-ը ռուս։ Հայերը ավելի շատ են, քան էթնիկ բնակչությունը։ Դու դա ճանաչում ես Վրաստանի անբաժանելի մաս, որ քսես Ջավախքի օրը, որ Սակաշվիլին բերես Մոսկվայի թուրքերին լցեց ախալ քսեղի ախալ քարակի գյուղերը։ Այսինքն այն, ով որ Նիկոլ Փաշինյանի պաշտպանում է, նա ինքը հայազգի համար մեկ ճշտամին է, ով ուզում է լինի, հելավ դեմս ուզում է ընտանիքով գա, ուզում է զենքով գա, ուզում է զորքով գա, ես ունեմ մի կյանք, կարան կյանքս խլել, հոգիս չի, ես միշտ ասում, հոգիս մնալու, այս եթերը մնում է, իրանք չեն կարալու ջնջել։ Սա մնալու է, որ սերունդները նայն, ինչ եմ ես եթեր անում, սա մնում է, որ սերունդները նայն, սա ուսուցողական հաղորդում, որ նայն, որ ոնց է լինում, որ ազգի միջից այն կարգի դավաճանա լինում, որ ցանկացած օրենք ընդունում է իդեմ Հայաստանի։ Շարունակելու համար Հայաստանից երրորդ լուրը վերլուծել է, դա Գագիկ Մելքոնյանն Առնետի, որ այդքան ժամանակ թիկունքի պետն է եղել պաշտպանության նախարարության, Սերժիկ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, այս տղեն ի՞նչ անում։ Այս մարդու թորը մարդ է խփում դանակով քոլեջում, ու թռածա չկա, փախածա չկա։ Հարց եմ տալիս Սիմիկվա այս սուտ իշխանությանը պաշտպանողների, այդ ամբողջ անուղեղ, որ յուղերից փախած ստեղ ընդեղ նստած Նիկոլենկովը, ինչով է տարբերվում Նիկոլի խումբը Սերժի կամ Քոչանի խմբից, ինչով է տարբերվում Լիցկայի տղեն այս Մելքոնյանի փորձ, հա, ինչով էլ էլ է մարդ խփել նրան բռնիկ, հա ճիշտ է, փողերը 100 անգամ վեկալակ, բնականա բռնիկելի բաց կթողեք, փող կբռնեք, բռնեք բաց թողեք, փող բռնեք, էս էլ է խփել, ինչի՞ պետք է էսի փախած մնա։ Կամ ինչով են տարբերվում այն ժամանակվա մարդասպանները Նիկոլի իշխանության մարդասպաներից, որոնք համ սպանում են, համ էլ հերվից կանգնած կամերայով նկարում են, գցում են իբր իրանք այդտեղ չէ։ Այս փոփոխությունը որևէ մեկը կարա ասեք, ու որևէ մեկին, եթե ինքը թվում է ինքը մենակ աղջիկ ունի, այտենց բան իրեն հետ չի լինելու, անհոգ մի եղեք, ձեր աղջիկներին բռնաբարում են եւ բռնաբարելու են սրանք, եթե ձեր աղջիկը ձեր մոտ չի դժգոհ, դա չի նշանակում, թե իր հետ այդպես բան չի եղել, ուղղակի ինքը ամաչված է ասում։ Սա է գիտություն բոլոր Նիկոլա Պաշտներին, որովհետեւ իրենք իրենց ընտանիքին վերաբերվում են այնպես թափթփված, ոնց որ Նիկոլ իր ընտանիքին, սա ասեմ իմ։ Հաջորդը ինչի մասին ուզում եի խոսել, երկար ժամանակ ուզում եի խոսել, բայց դա արդեն ոնց ասեմ, արդեն հասել է տեղ, ուզում էի ահագին վերլուծություն անել։ Նախ այս Նիկոլը, որ ասեց անգրագետ պարեկ պիտի ընդունել, անգրագետի իր դեմ, դե անգրագետին Բերին, Սերժով, Քոչանով, Լևոնով սարքեցին նախագահ, ղեկավար երկրի, թագավոր ավելի ճիշտ, վարչապետ, բա անգրագետը պիտի անգրագետ ընդունի։ Հիմա այս պարեկները ոչ օրենք գիտեն ոչ բան, որոնք ավելի շատ առաջացնում են պրոբլեմ նույնիսկ ոստիկանության համար, բողոքող եղել են նույնիսկ ներքին գործերի աշխատողները ծառայության, որոնք ասում են պարեկի հիմարության տակից հետո մենք պետք է դուրս գանք մի կերպ, իսկ վերևից հրաման են տվել պարեկին, ասենք չնեղել, ինչ ասել է արդարացնել, ոնց ըլնի, եթե իր անգրագետ արած գործը օրենքին դեմ ա ու դեմը գալիս ան դատա պաշտպան կամ բան սևացնում, ոստիկանին գնում ա կամ հանում ա, Պաստաբանա գալիս սևացնում է հանումը։ Օրինակ, գյուղերից մեկում Արմավիրի շրջանի բռնում են 12 տարեկան երեխա, գյուղի մեջ քայլելու ցիրիկունը, թե ինչ գործ ունես այս ժամին, քաշտալով, ծեծելով տանում են քաղմաս։ Այ քեզ բան։ Այ քեզ բան, գյուղի մեջ 12 տարեկան երեխուն ծեծելով տանում են։
Մյուսին բռնում են, գլխին սարկում են, թե ես կողացային, ես կողացային, ես հայում ես, քարով խփում ես։ Եվ այսօր վիդեոները հենակ է, այդ մնացածը վիդեո չեն արել, երեխեքի այդ մարդիկ անընդհատ զանգում ա պատմում են իրավիճակը, բազում տարբեր շրջաններից, կլինի Վայք, կլինի Երևան, Շիրակ եւ այլն։ Այսօր վիդեոն կար, դրա համար եմ սրա մասին արդեն ուզում խոսել, որովհետեւ վիդեոն ցույց ա տալիս, թե պարեկը ոնց ա Գյումրիում երեխու դեմը խփում ծնողը։ Պատկերացրեք մեկ երեխու դեմը խփում ծնողը։ Հələ էսպիսի մի հատ բան լիներ, մի հատ էսպիսի բան լինի եվրոպական երկրում, հետո ասում եմ թուղթենք ստորագրում ազատ Եվրոպա մտնելու համար, հələ փորձեն Եվրոպայում մեկ երեխու դեմը ծնողին խփել, դուք տեսեք ինչ կլինի այդ ոստիկանի, այդ ոստիկանապետի, այդ ղեկավարի ու մնացած այդ մինչև նախարար հրաժարական կտա։ Մի բառի համար Գերմանիայի պաշտպանության նախարարը հրաժարական տվեց, որ ի օգուտ ասել էր Ուկրաինան չի հաղթի, ես գիտեմ, այդ մի բառի համար սենց որ գնա։ Ինչ ես դու դերս գալիս ՆԱՏՕ-ի դեմ, դու պատյասխան ես զինվորը խփել, դու պատյասխան ես, բանը, բարեկը խփի ծնողը, անչափահաս երեխու մոտ փոքր։ Վիդեոները կա, բացեք նա։ Այս բարեկին առնվազն պիտի դատեն։ Պիտի դատեն նախ իրան ընդունողին, իր ամենա վերադասին, որ ինքը անկիրտ եկավ նստած տեղը բերին իբր դիպլոմ տվին հուզիչ տեսարան, ինքն է իր նման անգրագետներին բերել է պարել։ Ես ասում եմ, բողոքի հիմնական մասը ոչ թե գայ սա այդ մարդկանցից, գալիս է ոստիկանությունից, որովհետև հետո այդ ոստիկանությունն է տակից դուրս գալու այդ արարքի, գնում դիմում են ոստիկանություն, դատական պրոցես, ոստիկանը թողում է իսկական հանցագործին, ընկնում է շիզոֆրենիկ անկիրտ կիսա վիժվածք բաների հետևից, պարեկների հետևից, տեսնի դրանք ինչ կեղտեր են ուտում, որ ինքը սկսի մաքրել, որովհետև վերևից հրամանակ եթե պարեկները չնեղացրեք։ Ոնց էլ իսկական այն խոստնավոր, ասում եմ, մի հատ խելար քարը կծվա փոսը, հազարատ խելուկ չեն կարող անել, նույնը սա է, պարեկը նենց մի հատ գործողություն ա կատարում, որ չի կարողանում ոչ մեկ դրատակից դուրս գա։ Սենց է բանը, նայ մարդ կրակն են ընկել, որ ներքին գործերը աշխատողը բողոքի։ Ֆիցախս գալիս է, համել ասում եմ, որտեղ մարդիկ իրոք այդ վիճակին են հայտնվում։ Ինքը նստած սկսում է մաքրել սրանց կեղտերը, որտեղ վերևից ծրաման ունի։ Պարեկին չնեղացնել, այսինքն ինպես դեբիլին, որ ես եմ դեբիլ եղա, ինպես դեբիլին եմ ընդունել չնեղացնել։ Սենց ոնց կլինի։ Հայաստանից լսած ամեն լուրից հետո մոտս մի հատ ստրես ալու։ Գնալով վատից վատն եք սկսում լսել։ Թողնենք այս ամբողջ մեր խայտառակությունը, ընդհանրապես Երևանի կանաչապատումը, որը ուր կորավ Ավինյանը, նստավ երթուն տվեց ու պրծավ, հիմա կասի ձմեռը գարունը կտնգեն, բայն բաներ ուր էր իրա, որ կտրել էր տնգում էր, ինչ էր անում, սակուրաները, ուր է, չկան, հələ չի աճել սակուրան։ Մարդիկ այնպիսի ծառեր են տնգում, որ տարին 5 մետր աճում, հենա Մեղրի շրջանում կամավորական գովազդն անում, տնգում են մարդիկ, ծառերը աճում են։ Պավլինյա է, ինչ է, ես չեմ իմանում, ծառը տարբերս բուսականությունից շատ թույլ են, բույսերը այդքան չեն բանանում, էլի, սիրում, այսպես ասեմ։ Դրանից տնգում են, ասում են տարին 5 մետր մեկ տարին աճում, անտառ են մարդիկ դրած կամավոր տնգում, բա ուր է դա, այն է Մեղրիում, ով եղել է Մեղրում, կհասկանա Մեղրում անտառ տնկել ինչ նշանակում։ Մեղրի երևի բոլոր ուղիղ տեղերը իրար գումարես 5 քառակուսի կիլոմետր չլինի 575-ից։ Մեղրեցիների մոտ մի հատ հումոր կա, ասում են, ինչ է ծուռ քայլում, ասում են Մեղրին ամբողջությամբ դիքա, դրա համար ծռվել է։ Իսկ Երևանում կանաչը դառնում է քար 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 շենք քար շենք քար, փոխտուն փոխտուն տները գինը չիշտ։ Եվ ինչ անում ես գներա կատարում տները, զգացել եք ժողովուրդ։ Ես ես մասին շատ եմ խոսել, էլի նայում եմ։ Նայում եմ ահավոր թանգանում, ուրա հասնելը։ Երևանում 3 սենյակ ավելի թանկա, քան Նյուրնբերգ, մասնությամբ եմ ասում։ Խփեք Նյուրնբերգ բնակարան, տեսեք Երևանի միջին բնակարանը Նյուրնբերգին է, նույնն է։ 170-180 հազարը Երևանում միջին տեղը Կոմիտասպան 3 սենյականոց բնակարանները, Նյուրնբերգում 150 հազարը, էլի միջին է։ Հա, Նյուրնբերգում է թանգը կա բնականաբար, բայց Երևանում նա թանգն է, որ էլ լույս 7-8 միլիոնանոց բնակարան կա, դու պատկերացնակ այդ ինչ։ Հետո էլ ասում են մարդը կապրեք գտեք, արցախցիներ ապրեք գտեք, ուր արցախցիներ, ոչ մեկին թուղթ չեն տալիս, ինձ են անում Ռուսստանի այնտեղ։ Ինչ վերաբերվում է ընդհանուր այսօր
խոսքերին, այսօրվա թեմային ես ասեմ ձեզ, որ ներկայացնել եմ հետաքրքիր վերլուծական նաև Թուրքիայի մասով մի փոքր և կանցնեմ Վատիկանի պատմության մութ էջերին, երկրորդ հաղորդում կլինի, որը շատ ավելի հետաքրքիր, ընդհանուր կներկայացնեմ ավելի խորացված։ Նախ ասեմ ձեզ, որ Թուրքիայում Ադրբեջանին իրենք սրել են, որ անընդհատ Ամերիկայի դեմ ելույթ ունեն այն շոր վիրավորանքներ, օրենքներ, պատժվում է բնականաբար նաև Թուրքիան։ Ինչ է կատարվում Թուրքիայում։ Թուրքիայում փողի կուրսը շատ արագ ընկնում է։ Թուրքական լիրայի կուրսը բավական ուժեղ ընկնում է։ Մեկ լիրան արդեն վաճառվում են 34-35 ներողություն, 1 եվրոն 34-35 լիրայի։ Իսկ մեծածախ, որ գնաս կնելու, պատյաս մեկ չէ, միջև 38-40 դուք գալիս է, որտեղ մեծածախը գիտեք, ասենք այդ սահմանափակն է 500-ից 1200 եվրո, նրանից բարձր է, արդեն ավելի շատ են վերցնում, չէ՞ չենք դա չկապող։ Ես էլ սենց Էրդողանը սիրուն հասցրեց դեռ։ Հիմա ես ուզում եմ պատմել Վատիկանի մութ էջերի մասին, որը ահավոր հետաքրքիր է։ Նախ ասեմ ձեզ, Վատիկանի մասին ես անընդհատ անդրադառնում եմ, ինչու, որովհետև նա մեր պատմության ամենամութ աշխարհի մարդկության պատմության ամենամութ էջեր ունեցող պետություն չէ, ինչ ասեմ, օֆիսն է, որը միշտ պատմության մեջ եղել է շատ մութ, առեղծվածային, կեղտոտ, այսին մարդասպանությամբ եւ այլ։ Հիմա հերթով կբացատրեմ։ Նախ իբր թե Վատիկանի առաջի պապը եղել է Պետրոսը, չէ՞, Պետրոս Առաքյալը։ Եվ իբր թաղված է այդ Վատիկանի բանի վրա, բլուրի վրա։ Իրականում այդտեղ ոչ Պետրոսն է թաղված եղել, ոչ էլ այդ բլուրի վրա։ Վատիկանը հենց սարքել են, Վատիկանը, նախ եթե վերցնենք հին Հռոմի պատմությունը կամ մինչև մեր թվարկության պատմությունը, 4-րդ, 5-րդ, 6-րդ դարը, որ Հռոմը արդեն գոյություն չուներ, ամեն տնից ելած ազգ գալիս թալան մեր, հոներն էին գալիս, գերմանացիներն էին գալիս, օստգոթեր, լոնգեբարդներ, ֆրանսիացիներ, ես իմ նորմաններ, ով ասա թալան էլա։ Այդ միլիոնանոց քաղաքից մնացել են ընդհանրապես մոտավորապես լավագույն դեպքում 60,000 կամ 50,000 բնակչություն ըստ ժամանակագիրների, իսկ ըստ ուրիշ ժամանակագրերի ասում են, որ Հռոմը մի հատ կեղտոտ փնթի, մի այդ թաղամասը, որը Վատիկանն էր հանցագործներով եւ մարմնավաճառներով լի թաղամաս էր։ Դրա համար այդ տարածքում Հռոմում մնանը Վատիկանի համար այդքան էլ չէր, եւ ինչ արեցին Պապի խմբավորումը, այսպես ասեմ։ Նախ իրենք անընդհատ փորձում էին, որ պահեին հռոմեական սրբասան կայսրություն ձևը, որը պայմանական օգտագործված էլի անում է, հռոմեական սրբասան կայսրություն, որպեսզի տարբերվի բյուզանդական կայսրությունից։ Բյուզանդականը արևելի հռոմեական էր, նա արևմտա հռոմեական։ Բայց արևմտա հռոմեականը արդեն իր ամբողջությամբ ոչ թե իտալացի հռոմի ձեռքն էր, հռոմեացիների դեռ իտալացի չկա, այլ ինքը ամբողջությամբ գտնվում էր ավելի ֆրանսիացիների և գերմանացիների ձեռքում։ Գերմանական կրոնական ուղղությունը հին ժամանակներում ուշադիր եղեք, կոչվում էր արիական, պարզա չէ, արիական քրիստոնեական ուղղություն, ֆրանսիականը ֆրանսիական, գալերինը կաթոլիկ, բան այն ժամանակ չկար։ Եվ երբ որ Հռոմը արդեն իրեն կորցրել էր իր դիրքը արևելյան կայսրություն, եւ Հուստինյանոս կայսր ժամանակ 540-537-40 թվականներին Հուստինյանոսը փորձեց վերականգնել վերջին անգամ հսկայական հռոմական կայսրությունը, հարցակվեց հենց Հռոմը գրավեց եւ վերացրեց Պապին, կապ կպած տարավ իր մոտ, կապ կպած տարավ իր մոտ, եւ Կոնստանդինոպոլիսն էր դրանից հետո նշանակում Պապերին։ Իհարկե նա չէր կարողանում ամբողջովին վերահսկել իրավիճակը, քանի որ Պապի ստուդիան 3-4 դարերում արդեն դրած էր, այսպես ասեմ, Պապի կուսակցությունը ավելի ճիշտ դրված էր, եւ միանգամից չէր կարող 180 տարի հետո այդպես իշխել։ Ուղղակի ձևական պահում էին, վերցնում էին Պապ, ոնց որ որևէ մի եպիսկոպոս, բերում դնում էին այդտեղ, ասում էին Պապ։ Նախ Պապ բոլոր լեզուներով, ինչ զարմանալի է, չէ՞, հայերեն ես առաջ անգամ որ լսում եմ, փոքր է, էլի, դե հենց այդպես էլ հասկացա, Հռոմի Պապ, այսինքն Հռոմի ամենամեծ մարդը։ Բառացիորեն թարգմանությունը հենց դա է նշանակում, Պապ։ Ուղիղ հայերեն ձևով, ոչ թե ուրիշ ձևով։ Եվ Հռոմի պապերը պատմության մեջ եղել են շատ տարօրինակ, շատ կեղտոտ գործերի մեջ քաշված, որոնք հերթով ներկայացնել եմ ձեզ։ Ուրեմն, քանի որ այս ժամանակաշրջանում սկսեցին Հռոմի պապի իշխանությունը տարածվում էր 2-3 քաղաքի վրա, Հռոմն Նեապոլ եւ ընդդեմատ փոքր քաղաք կա դրա վրա, ինքը սիմվոլիկ իշխում էր։ Ես բոլոր իրար այդ, որ լինեին 1067-80,000 մարդ, այդ Ելեն Հռոմը չէր։ Դրա համար շատ ժամանակ
Papa, փորձում է, որ շատ հարցակումներ է կատարում արդեն, սկսում է բոլոր կողմերից ճնշել հոնները, հետևից գալիս են հետո ավար, եսիմ ընդեր լանգեբարդներ, դակիացիներ, ապշավանքներ, նորից արևելյան կայսրություն, հույն բյուզանդացիներ եւ այլն, հա, այս ժամանակ Պապը որոշ ժամանակով տեղափոխվում է ուր։ Տեղափոխվում է դեպի Ավինյոն, Ֆրանսիա։ Ըստ որոշ տվյալների ասում են, թե Ավինյոն տեղափոխվում է 7-8 տարից հետո, քանի որ ինչ կատարվեց Ֆրանսիայում, հիմա հերթով անդառնալու։ Ուրեմն Ֆրանսիայում գահա բարձանում պիպի կարճահասակը կամ պիպի փոխրի։ 756 թվականին նրան պետք էր, քանի որ ինքը արքայական ցեղից չէր, նրան պետք էր, որ ինչ որ մեկը այդ ժամանակ իրեն թիկուն կանգնի եկեղեցին, դա ամենամեծ բանն էր։ Եվ այդ ժամանակ որպես եպիսկոպոս Պապը ցանկանում էր ելի նույն ուտելու քաղաքականությունը, փողի վրա նստած փող սարքելու, եւ Պապը գնում է պիպի փոքրի մոտ, կարճահասակի մոտ։ Իրականում ցույց է տալիս բոլոր ժողովրդի դեմը, որ պիպին ծնկում է նրա մոտ եւ համբուրում է ձեռք, ասում է՝ դու ինձ նշանակի քրիստոնեական երկրի ղեկավար, ֆրանսիացիները արդեն քրիստոնյային, եւ ես կօգնեմ ձեզ։ Բայց երբ անցնում են կուլիսների ետևը, Պապը ծնկի է գալիս, գլուխը դնում է ձեռքին, ասում է, եթե դու ինձ պաշտպանություն չհայտնես, ես ընդհանրապես այստեղ չեմ գնա։ Ու այդ ժամանակից հետո Պապը շնորում է Գերշնոր, ես ին Գերաշնոր, սա քրիստոնեական ղեկավար Պիպիին, իսկ Պապը ստանում է իշխանություն եւ պաշտպանություն ֆրանսական զենքի կողմից։ Չնայած որ ինքը գալիս է այդտեղ լանգեբարդները գերմանական արիական ցեղը հարձակվում են արիացիները եւ փորձում են մի քանի անգամ գրավել, բայց ֆրանսական զորքերը պահում։ Պահում են, քանի որ Պապը իրենց օկտավետ էր, Պապը սարքում էր այս փոխհամագործակցությամբ, Պիպին սարքում էր օրինական հին ազգերից, հին ազնվականներից մեկը։ Եվ գնալով Պապի իշխանությունի չի վրա տարածվում, 60-70,000 մարդուն Պապի իշխանությունը միշտ եղել է բավական շատ սպասավորներով, հիմա ունի 800 սպասավոր, ունի 3000 քաղաքացի, իր սամաներից դուրս, եւս 3000 է, սպասարկող 3000, եւս 3000 քաղաքացի իր սամաներից դուրս, այսինքն ոչ թե 800 հոգին, այլ 6800 հոգին Պապի պետությունը։ Պարզա, չէ՞։ Հիմա կբացատրեմ դա։ Եվ հենց այդ ժամանակ, որ արդեն շատ ակրիվ սկսում լանգեբարդները վերջապես հաղթում են, վտարում են ֆրանսիացիներին, Պապը ստիպած փախնում է Ավինյոն։ Իսկ Ավինյոնում ինչ էր փախը Պապը, մեկ-մեկ գալիս էր հռոմ գնում էր, բանն այն էր, որ Ավինյոնում ինքը զբաղվում էր ցոփ շվայտ կյանքով, շատ լավ ուրախություններ, կայֆեր, աղջիկներ, որին հիմա կարա դառնա ոնց է եղել, եւ իրեք ազգությամբ ավելի շատ նաեւ ֆրանսացիներ սկսեցին Պապերը գալ։ Եվ այն Պապը, որ փորձեց հետ գալ հռոմ նորից վերահաստատվել, 14-15-րդ տարում էր արդեն, փորձեցին, որ վերածննդի ժամանակ Պապը իր ձեռքով հրաման է տալիս, ուշադին լսեք, Պապը իր ձեռքով հրաման է տալիս, ոնց որ Հայաստանեն արե, կոտորել այն ամենը, ինչը համարվում է հեթանոսական։ Եվ մարդիկ, որոնք միջիչ ավելի հասկացող են, չեն կոտորում այդ արծանները, տանում իրանց բակերում էին դնում, իսկ նրանք, ովքեր դեբիլ էին, իրենց համար մի հատ քար էր պետք ահուսել, պետք այդ հսկայական հինշինությունները քանդում վերացնում էին պատմությունը։ Հարց. Ում էր պետք քրիստոնյական կամ հեթանոսական կամ իրական պատմության հետքերի լրի ոչնչացումը հռոմին։ Միանշանակ ջրուկների։ Ինչի՞, որտեղ Պապերը ի սկզբանե քրիստոնեությունից հեռու են եղել, որը պատմում է նաև հրեական նրանց պատկանելություն իրենց կեպիով, իրենց պապածքներով։ Ուրեմն եղել են Պապեր, որոնք մեկը մյուսին թույնել են։ Օրինակ ֆրանսիացիների եւ գերմանացիների միջև եւ բյուզանդացիների մեջ պայքարի ժամանակ Պապերից մեկին թույնում են։ Եվ հենց այդ թույնած Պապից հետո գալիս է մյուս Պապը, որը թույնած Պապին սարքում են մեղավոր։ Ինչ են անում։ Գերեզմանից հանում են, հələ դուք տեսեք, սատանիստական ծես, սա կա պատմության մեջ։ Գերեզմանից հանում են այս Պապին, շորեր են հագցնում, նրան հայտարարում են, որպես հերետիկոս ու մեղավոր, մատները կտրում են, պատյաս մեկ, չէ՞, Պապը մեզ դատավորնա ինչ էր անում։ Մատները կտրտում են ու տանում են, արժե զրկում են Պապի կոչումից, սրբությունից զրկում են, տանում թաղում են։ Նրա հաջորդ եկողը իրենից ավելի խելացի է լինում, սրան թույլում է ուրիշ ձև, սրան տանում թաղում են, նորից գերեզմանից հանում են այն մի Պապին, որին հանել էին իբր սրբապիրց, հետ են բերում, նորից կանոնակարգ են անում, սրբացնում են, նոր տանում թաղում են։
Եվ վերջապես Իտալիայում բոլորը ցանկանում են, որ իրեն սերտը պահեին պապերին, որտեղ պապը արդեն ոնց որ բան լիներ, ինչ ասեմ են, Սվածիբնի գեներալ, որ կար, չէ, հարսանեկան գեներալներ, այն հարուստների հարսանեկները Ռուսաստանում ընդունված է, չէ, եղել, գեներալներ են կան, չէ, արեստական, որ իբր թե մեր չինը բարձրա, նույնն է պապներ, ում տանը գնում էր, կամ ում իշխանական տան մոտ էր, նա ավելի բարձր էր, դրա համար երկար պայքարից հետո հաղթում են իտալացիների միցը, որը ավելի շուտ տոսկանյական ցեղի ներկայացուցիչներն են հաղթում, որոնցից է շատ զարմանալի է լինում Չեզարե Բոջջին դուրս է գալիս, ինքն էլ լինում է նաև պապ, հիմա ասեմ սրանց, այս ցեղը որ հաղթում է, սրանց ցեղում տղաներ չեն ծվում ու պարբերաբար գալիս են աղջիկներ, դրա համար պապերից մեկը եղել է աղջիկ, պապերից մեկը եղել է աղջիկ, որ ընդհանրապես ընդունված չի։ Իսկ իրականում պապեր նշանակվում էր այս ցեղի, տոսկանյան ցեղի աղջիկների սիրածները, ժողովուրդ։ Սիրածները եղել են պապեր, իսկ նրանցից ծնված երեխաները արդեն եկել են որպես պապեր։ Պարզա, չէ՞։ Պապեր կպցնում են մյուսի սիրածը, նորից գալիս էր պապ։ Սրանցից մեկը Չեզարե Բոջջին էր, որը համարվել է ժամանակի ամենահարուստ մարդը, որի մասին հիշողություն կա, նույնիսկ եթե կհիշեք, Կոմս Մոնտե Քրիստոյի, որ ոսկիները գտնում է ադամանդները։ Ինչալու Չեզարե Բոջջի երբը մինչև այսօր պահվել է պապական գերբը Ալֆա Ռոմեո մեքենայի վրա, օձը թույլով, ուշադիր նայեք, կտեսնեք։ Պարզ է։ Այսինքն, պապը նաև փայ է այդ ֆիրմայի մեջ, բացի նավթերից, բանկերից, հազարավոր սանան, հա, պապը փայ է նաև Ալֆա Ռոմեո մեքենայի։ Հիմա, այս ժամանակ, որ արդեն պապեր իրար սկսում են թույնել եւ այլն, որոշում են պապ ընտրել բոլորից, իսկ պապի ընտրությունը արդեն դառնում է քրիստոնեական աշխարհի երկրների քաղաքական հաբան, այսպես հաստատելու քաղաքական իրենց իշխանությունը հաստատելու ձև, այսինքն ում ենթարկվեց այդ պապը, ում դրած ունեղավ, բնականաբար այդ պետությունը շահում է։ Ու դրա համար որոշում են ընտրությունը դանել։ Սկզնական ընտրությունը լինում է մի քիչ ավելի բաց, որի ընթացքում նույնիսկ եղել է Հռոմում, եղել են ոչ թե 2, այլ 3 պապ։ Այս խումբը չի ճանաչել մյուս խմբի հաղթանակը։ Եվ եղել է մի պապ, երբ որ 2 պապ իրար հետ վիճում են, մի պապը վերցնում է շվեցարական զորքերը, գվարդիան ու բերում է, հարձակվում է տաճարում գտնվող մյուսների վրա, տաճարը վառում է մեջը 160 հոգի, լրիվ քրիստոնեական օրենքները, հոյակապ քրիստոնեությունը, պապը վառում է մյուս պապը, իսկ եթե ծխի պատմությունը եղել է 14-15-րդ տարից, հիմա կպատմեմ ինչի, որովհետև որ արդեն չեն կարողանում շատ ժամանակ ընտրել իրար մեջ, միշտ կռիվ է եղել պապի ընտրության, պապերին տանում են հեռու քաղաքներից մեկը, այդ հեռու քաղաքում 3 տարի չեն կարողանում պապ ընտրել, և ժողովուրդը ջղայնանում է, որ չեն կարողանում ընտրել, վերցնում է կարդինալների, փակում է միած սենյակ ու տանիքը բացում է ծմերով ու գցում է մի բաժակ ջուր, մի կտոր հաց, որ սովորեն ընտրեն, դրա համար այդ ժամանակից է եկել այդ ադատ, որ բանալիով փակում են, որպեսզի ոնց որ շանս չունենան, որոշեն իբր թե ճիշտ անեն, բնականաբար դա նույնպես մտածված քայլ է։ Եվ վերջապես տեսնենք պապի մարզը կամ պապի թագավորությունը, որը մինչև Նապոլեոնի ժամանակ կա։ Ինչ էր իրենից ներկայացնում պապական մարզը կամ պապի թագավորությունը։ Կաթոլիկ եկեղեցու ղեկավարները ասում են, ստրկությանը մենք դեմ ենք, քրիստոնյաները հավասար են, բայց եթե այդ մարդը ընտրել է ստրկություն, մենք ի՞նչ կարող ենք։ Լրիվ այսօրվա հարուստների խոսքը։ Մենք ի՞նչ անենք, որ այս երկրում աշխատավարձը 150,000 դրամ։ Շատ հարուստների բերանից լսել եմ դա։ Մենք մեղք ունենք, որ Եվրոպայում 2000 եվրո է մեր մոտ 100,000 դրամ։ Բա, այն նույն պապի խոսնա սատանիստական, մենք ինչ մեղք ունենք, որ այդ մարդը ընդունել է բան, ստրկություն։ Եվ պապական պետությունը երկար ժամանակ ստրկուկներ է պահում։ Քրիստոնյա ղեկավարը պահում է ստրուկներ։ Տեսեք, քանի բան եմ ասել, ստրուկներ իրար թունավորել, իրար սխփապղծություն գերեզմանից 100 անգամ հանել թաղել, կանանցի հետ կայֆեր, կանանց սիրասներին դնել ղեկավար եւ մեկ կիմպապ, որովհետեւ ժառանգ չի լինում աջորդը։ Բարզա, չէ՞, սրանցից, Չեզարենից։ Ու այս ժամանակ արդեն սկսվում է գզվրտոցը մի փոքր հանգստանում։ Դրա համար է ծխի գույններով են արդեն որոշում, որ գույնը հելա, էդի պապը պետք է նստի ղեկավար։ Պապական պետությունը 15-րդ դարում, որ արդեն սկսում է նորից էլի հետ գալ Իտալիա, ինքն ունի բավական մեծ տարածքներ, այնտեղ վերահսկելու համար, ճիշտ է, քաղաքը չի վերահսկում,
Բայց վերացան ընդի ժամանակն է, մարդիկ արդեն կա Միգելանջելո եւ այլն բոլորը ասում են, որ Ռաֆայել բա պետք չի վերացնել հինը, որովհետեւ գեղեցիկ է եւ այլն մի խոսքով յուտերի հետ նաեւ մարդու ուղերն ասարկանում վերացան ընդ նորից ապրում եւ պապերը փորձում են ստանալ իրենց ունեցածը եւ դրա համար պապերին տալիս են շենքեր, մի խոսքով բանկեր, օֆիսներ, իսկ որտեղից այդքան փող պապերին։ Որևէ մեկը կարող ասի, որտից իրենք հարստացան։ Ես նախ առաջինը պատմել եմ, որ խաչակրած արշավանքները կազմակերպել էին պապեր, իրականում ունեին 9 հոգանոց հատուկ ծառայության զինվորներ, աշխարհագրագետ հոյակապ մասնագետներ, որոնք գրադարանների վրա սովորել են, եկան 200 կիլո ոսկի գտան եւ հաստրեցին հռոմ, այն ժամանակով 200 կիլոն շատ-շատ մեծ էր եւ այդ ճանապարհներին իրենք հիմնեցին բանկային փոստեր։ Բացի դրանից, ես ինչպես ասել եմ, նրանք վաճառում էին արցունք, այս այն։ Եվ նաև պապը սկսեց հրովարտակներ վաճառել։ Ներման հրովարտակ, որը ամեն մեկ իր գինուն էր։ Ասենք ես թալանել եմ X մարդու տունը, սպանել եմ իրան կնոջը երեխուն կապ չունի, տարել եմ այդ տնից, ասենք 500 ոսկի։ Բերում եմ 300-ը տալիս եմ պապին կամ 200-ը նայած ինչ կանա։ Պապը ինձ տալիս է ներման վկայական։ Այդ վկայականը միշտ հետ է սպանում։ Ու այսպես պապի իշխանությունը հարստացավ, հարստացավ, հարստացավ եւ օգտվելով նաեւ թալաններից, խաչակրած արշավանքներից, խապկանքներից, քիչ-քիչ նոր տարածքների վրա, ժողովրդների վրա իշխելուց, իրեն մարդկանց տնելուց, պապը դառավ որպես քրիստոնյական աշխարհի ամենա հանցագործ կլաններից մեկը, որին է դեմ դուրս եկան, ինչպես Հայաստանում սկսեց Թոնդրակյան շարժումը, Պավլիկյան եկավ Եվրոպա, դառավ բողոքականներ, գերմանացիները բողոքականներ այդտեղից առաջացան, որ տեսան պապը ոչինչ չի անում, որտեղ որոշ ժամանակ երբ որ ինքը փախել էր Իտալիայից, նաև քյոլում էր նստում պապը, այստեղ էլ սկսեց տարածել իր այլասերվացությունը, ճղայնացան մարդիկ, փոխեցին, եկեղեցին դառավ բողոքական ու դեմները պատերազմ էին մղում, բայց պապը այնպես չի, որ միայն պաշտպանում էր կաթոլիկներին, ես ես մասին խոսել եմ, թեկուզ Կիլիկիայի ունիթորներ, հակաունիթորներ, Կիլիկիայի վերջի պահերին խնդրում է, որ Կիլիկիան արդեն մի մասը կորցրել է, ասում է, ով ընդունի կաթոլիկություն, կգամ կոգնեմ, կեսը ստիպված ընդունում են կաթոլիկությունը, եւ մի կեսը ասում են, չէ, ու երկուսի մեջ կռիվակցում, սպանեք այն հայերին, որոնք կաթոլիկ չեն, նրանը ասում է, դուք սպան, ու չի էլ գալիս օգնելու։ Նույնը անման այդ մյուս հայերին, Կոնստանդինոպոլիսի հայերին, ասում է Քրիստոն բան ընդունեք, կաթոլիկություն ընդունեք, ձեզ կփրկեմ, այստեղից հրովարտակա գալիս, այսինքն լրիվ ջհուդություն։ Հայաստանի հայ պատրիարքին Կոնստանդինոպոլիսի, թե այս կաթոլիկները ուզում են ձեզանից խլել եկեղեցիները, մնացած հողերը եւ այլն։ Ու այս կաթողիկոսն է մի անասուն էլ Սայալինում նամակագրում սուլթանին, թե կաթոլիկ հայերը ինձանից ուզում են խլել եկեղեցին, հողերը եւ այլն։ Սուլթանը հրամանատարի զորքերը գալիս են կաթոլիկ հայերին կոտորում։ Ոյ Յակոբ մտածած ձեր։ Ջհուդական սուլթանի եւ ջհուդական հռոմի պապի միջեւ։ Պապ, որին պիտի բոլորը հավատան, բայց դուս է գալիս, որ պապը հավատալուց շատ հեռու է։ Եվ վերջապես ասենք մյուս կաթոլիկների մասին, ինչի՞ մենակ սրանց, ինչի՞ մենակ Ֆրանսիա, Իսպանիա եւ այլն։ Հասա, ո՞նց ստեղծվեց պապի պետությունը։ Նախ Նապոլեոնը, որ մտավ, կոտորեց, վերացրեց, ասեց, չպետք է լինի։ Հա, ֆիկտիվ թողես պապին ընդդեմն, հա, որտեղ Նապոլեոնին էլ էր պետք մի հատ պանտիֆիկ մնա այդտեղ, բայց իրականում ինքը պետություն չթողեց։ Նրանից հետո 50 տարի պապը տանջում էր 1815-ից հետո Նապոլեոնի մահից հետո, ինչ պիտի լինի, վերջապես եկավ Մուսոլինին 1922 թվականին, եւ Մուսոլինին պետք էր կրկին անգամ ոտքի կանգնել եւ ժողովրդին համախմբել, եւ դա կատարվեց Գերտին ու ինձևով, ինչ որ եղավ 76 թվականին ֆրանսիական պիպի ցածրահասակի հետ, Մուսոլինին պետք էր, որ կոմունիստների դեմ դուրս գան, եւ պապը համաձայնվեց Մուսոլինին հայտարարել լավագույն ղեկավար, ուրեմն պապը ասում է, ես հետո ասել եմ, մենք ստիպված արեցինք, դա Պիոս 14-11-րդ պապն էր, ասում է, մենք ստիպված արեցինք, բայց իրականում ի՞նչն էին ստիպված, իրենք ասում է, մենք քիչ ենք, մենք չենք կարա ոչինչ անենք, դրա համար էլ նվերատարիս Մուսոլինին Վատիկանի ռադիոկայան, որը իհարկե քարոզում էր Իտալիայի ֆաշիստական կուսակցությունը, եւ այդ նեղ փողոցներով դժվարին սարի վրա կառուցումա երկաթից պապի պետությունը աշխարհի ամենափոքրն է, ժողովուրդ 44 հեկտար, 1 քառակուսի կիլոմետր չկա, կեսից էլ քիչ, 44 հեկտարի վրա 800 մետր երկաթից է կառուցում, որով էլ պապը ստանում է երկաթգծի կայարան, ունենում է նաեւ, պապը ունի նաեւ բերդ, ուրեմն պապական պետությունը ունի 800 բնակիչ, որից 400-ը համարվում են Վատիկանի քաղաքացիներ, այն մնացած 400-ը ուղղակի աշխատողներ, իսկ մնացած, նույնիսկ եթե մարդը այնտեղ ծնվի, դառնում ավտոմատ Իտալիայի քաղաքացի, ոչ թե Վատիկանի։
ընդհանրապես ունի 3000 այլ աշխատողներ, որից 800-ը տեղի շվեցարացիներն են, մնացած 3000-ն էլ դուրսը, ովքեր էմիգրանտ են, փախած են, որևէ մեկի հետևից ընկել են, դրան տալիս է Վատիկանի անձնագիր, բայց իրավունք չունեն ապրեն Վատիկանում, ապրեն ցանկացած երկիր իշխանության։ Սա Պապի օրենքներից մեկն է, որ արդեն ունենալով բավական հսկայական իշխանություն, որպես օֆիս փողերը եւ ամեն ինչ իշխելու, դարավ էստեղ։ Ինչպես նաեւ երբ որ Իտալիա եւ հա ինչի համար ասացի կներեք, այստեղ մի բան բաց թողեցի, երբ որ արդեն գայս է Իտալիայի վերածնունդը եւ վերամիավորման պահը, Պապը արդեն ոչինչ չէր կարող անել, 1815 թվին բան եղավ, կործանվեց պետությունը, հետո ինքը ուզում էր քիչ-քիչ վերականգնել, 1861-70 թվականներին Իտալիայի պետությունը միավորվեց, բոլոր իշխանությունները միավորվեցին իրար, ու թագավորը ընդհանրապես բանիտեղ չէր դնում, իսկ աշխարհի ղեկավարները թքածուն էին Պապի որոշման վրա։ Եվ Պապին ընդհանրապես խեղճացրեցին, քանի որ նրանք թքածուն էին, ինչ կասի Պապը, ինչ չի ասի։ Եվ Մուսոլինի ժամանակ մի քանի բան կատարվեց, հետաքրքիր։ Ուրեմն, երբ որ Պապը նայում է, որ որպես ֆաշիստական սիմվոլներ պատրաստելու ծաղիկներն ու տղաները, հա, զենքները ձեռքը վազում են, թռնում են, կրակում են սպորտային հագուստով կարճակած, Պապը ասում է, «Վայ, ես ինչ ամոթ հա» եւ այլն, Մուսոլինին հրաման է տալի, այլևս կանեք կարճ տես դուրս չգան փողոցում վազելու, բայց դրա դիմաց ստամա հոյակապ բան, Պապի կոմից հովանավորություն ֆաշիզմը քարոզելու համար։ Ճիշտ է, հետագայում, երբ որ 1943 թվականին պարտվեց Իտալիան խաղից դուրս եկավ, Մուսոլինին հանեցին եւ Հիտլերը արդեն չէր ուզում, որ Իտալիան դուրս գա, ցորքերը մցրեց Իտալիա, հիմա էլ գնաց Հիտլերի հետ եղբայրացա, բայց այդ ընթացքում նա նաեւ շատ շտապ բարեկամացավ քանդված հարավստավիայի խորվաթական ֆաշիստական պետության հետ, որը կազմակերպում էր սերբերի սպանություն, ցուցադրական հակնում էին ձեռքերի կաշիներ, դա կոչվում էր սերբսկի կաշիներ, հատուկ սերբերի սպանելու համար, այստեղից դաշույներ դուրս եկած ու պիտի ցույց տային ցուցադրաբար ով մի շարժումով քանի սերբա սպանում, բայց Պապը այդ իշխանության հետ համակորցացում էր։ Ճիշտ է, հետո ինքը դուրս եկավ Եվ նույնիսկ ձևականորեն պահեց հրյաներին, դե բնականաբար հրյաններն էին նրա մարդը, իբր թե գերմանացիները եկել են կոտորելու, Հռոմում կար 6000 հրյա, 5000 հրյային Պապը պաշտպանեց, Վատիկանի պարիսներից նես 1000-ին են կոտորել, դե հրյայի հրյաներին պաշտպանեց, եւ իբր Հիտլերը, որը հրյա է, գալիս է Պապին ասում, դուր սպանեմ, Պապը ասում է, չէ, ով ինչ Վատիկանի ներսում է, կապ չունի կրոնը, ինչա թե չէ։ Իսկ ջհուդները այդ ժամանակ խնդրում են, որ ամեն կրոն փոխեն, թեկուս քրիստոնեություն ցանկացած ուղղությամբ մենակ թե չսպանեն։ Սա այդպես են պատմում ամենայն դեպս, իսկ գերմանացիները ասում են մեզ միևնույն է, Ջուդը, դա Ջուդը։ Սա էս պատմում ուղղակի պատմական մասը, չեմ պատմում իրականությունը, որտեղ իրականությունով Ջուդը Ջուդին այդքան չէր սպանի, ես էս մասին խոսելով։ Եվ դրանից հետո արդեն հաստատված Պապի պետությունը, որ հաստատվում է վերջապես եւ Հիտլերի եւ Մյուսների կողմից եւ 60-ականներին, նրան նվիրվում է մի շարք ավելի տարածքներ, քան Պապի ձեռքում էր, եւ դառնում է 44 հեկտարամոց պետություն, որը ունի աշխարհի վրա իր դիրքը, բանկերում, եսի նավթային գործերի մեջ, միջազգային բանկում, մեքենաշինության մեջ եւ այլն։ Հայն իրենից ներկայացնում բազում սպանությունների, բազում դավաճանությունների, թունավորումների, պատերազմների հրահարման, եղեռնի կազմակերպման, ինչպես նաև մենք տեսնում ենք մեր Արցախին ցայն չհամեց ու չի էլ անում միջոց։ Ահա այն, ինչ ներկայացնում է կաթոլիկ Պապը, լինելով իբր կրոնական ղեկավար, իբր արդարության արդար, երկնքի միակ ներկայացուցիչը երկրի վրա։ Հարգելի ես ներկայացրեցի Վատիկանի գաղտնի պատմության երկրորդ մասը, եւ դուք կարող եք այստեղից շատ ինքներդ ձեզ վերլուծություններ անել, թե աշխարհում ինչքան բան կա, որ մենք դեռ չգիտենք, ու իմանալուց ինչքան պիտի զարմանանք։ Իսկ ես ամբողջը ես հիմնականում անում եմ նրա համար, որ բոլորիդ վերլուծական մտածողական ուղղությունը ավելի հեռատես լինի եւ կարողանաք ավելի հեշտ ընկալել համեմատաբար, քանի որ մարդը ինչքան կա, 10 միլիարդ այդքան չարիքա գործում։ Չգիտես ինչ է, բոլորի ուղերը չի մտածում բարիքի, որտեղ բոլորի ուղերը մտածում է իշխելու մեջ, հենց ունի իշխանություն, ինքը ուզում է ճնշի, վերացնի, կործանի, փոքրացնի մյուսների։ Իսկ մենք պարտավոր ենք պայքարել դրա դեմ, քանի որ Պապից դժվաց ենք մենք, թե Կիլիկիայում, թե այսօրվա Արցախի պահով, թե Հայաստանի, թե նրանք Ադրբեջանի եղբայրն են, ես ես մասին խոսել եմ, նավթի 70%-ը Բաքվի գնում այնտեղ։ Եվ այդ մարդիկ կյանքում չեն եղել քրիստոնյա, բոլորը ջհուդ են, իրենց վարք ու բարքով, իրենց պահվածքով
իրենց առածով։ Իմիջիայլոս մի բան ավելացնեմ ու ավարտեմ հաղորդումը։ Անգլիայում փորձել են, հիմնականում Շոտլանդիայում փորձել են վերացնել ներուշնորեն իբր թե կախարդներին, որոնք վառել են, ես կախարդների մասին խոսել եմ, իրականում այդքան քին կախարդ չի եղել, դա սարկած է եղել պետական ճինովնիկների եւ բարձրաստիճան պաշտոնյաների, ինչպես նաեւ եկեղեցու այս սրանց նմանների կողմից, որ բորկինի իրենց հետ չի քնել, հայտարարել են կախարդ հանել վառել են եւ դեմ ադուս եկել Շոտլանդիայի այս մամետական նոր ընտրված այս չմող եկավ։ Այսինքն դատեք ինքներդ երկրի մեջ ինչ կարա լինի այդպիսի մարդկանց ընկալելու դեպքում։ Սա առակս ինչ կցուցան է, եթե այսօր ձեն չեք անում Նիկոլին, Ալենին, Մյուսին, վաղը ձեն չեք անելու Իբրահիմ Իբրահիմով կամ Մուստաֆա Մուստաֆաև վարչապետի խոսքերին, որ հանկարծ ձեզ ասի, որ եթե ձեր կինը չգա ձեր աղջիկին ծոցը քնի, ուրեմն դուք հերետիկոս եք, հանեք հրապարակ, վառեք կամ օպերայի դեմ։ Ասասներս ականջների տողարեք, քանի դեռ ուշ չի, առողջ եղեք։